Քանաքեր զայթյուն բժշկական կենտրոնը շահագործման է հանձնում նոր վերանորոգված թվով 3-րդ վնասվածքաբանության բաժանմունքը։ Մինչ այդ ղեկավարությունը հերթական անգամ պատվոգրեր է հանձնում աշխատակիցներին։ Վարչակազմն այս կերպ իր շնորհակալությունն է հայտնում նրանց օրը շարունակ հիվանդանոցում անքուն գիշերներ անցկացնելու համար։ Պարգևատրվողների ցանկում է բուժական գծով փոխտնօրեն Ծովա Մարտիրոսյանը։ Որպես փորձառու սրտաբանի եւ կլինիցիստի համավարակի առաջին օրերին հենց նրան վստահեցին ղեկավարել նոր ստեղծված ներքին հիվանդությունների կլինիկան։ Բնավորությամբ խստապահանջ Ծովա Մարտիրոսյանն արեց առավելագույնն այդ փուլում պատշաճ ու լավագույնը զբուշ սպասարկումն իրականացնելու համար։ Գովասանքի խոսքեր շռայլել չի սիրում, բայց այսօր իսկ եւ իսկ պահն էր սրտի խոսքն ասելու համար։ Ավետիս Եվանգրիչ, ես ուզում եմ նշել ձեր տքնաճան եռանդուն աշխատանքը։ Չենք հասնի, եթե դուք այդքան եռանդ չդնեիք։ Ես առաջին անգամ եմ ձեզ կողմից։ Միշտապակեմ, որ մենք երբ որ մինչև նույնիսկ նախարարության օֆիցիալ հրամանը ստանալը, որ պետք է վարենք այդ հիվանդներին, մենք զերծամուխ եղանք մեր բոլոր թերապևտիկ պրոֆիլի բլոկերը միավորել 11 ներքին հիվանդությունների կլինիկա, որը պատվով ղեկավարեց փորձառու բժիշկ Ծովա Գերամանյան։ Չէին գրանցի այն հաջողությունը, ինչ այսօր կա, եթե չլիներ յուրաքանչյուրի նվիրումը, ուստի հաղթող են բոլորը։ Պատվոգիր ստացած գլխավոր բուժքույրն անցած ամիսների ծանր աշխատանքի մասին խոսելիս շեշտում է թիմի կազմակերպվածության մասին։ Իսկ այսօր նման ուշադրությունն իհարկե ոգևորող է եւ պարտավորեցնող։ Չհաշված բոլոր աշխատանքային վայրերին դուք մնում եք ստացած մարդ, դուք նույնիսկ մտնում եք տարածքներ, որոնք ի պաշտոն է ձերը չեն եւ ամենտեղ ամեն ինչում ստացավություն եք ցուցաբերում։ Այդ ամեն ինչը մենք շատ բարձր ենք գնահատում, հարգում, սիրում ենք ձեզ շատ։ Մենք ենք շնորհակալ։ Մենք ամբողջ թիմով ավակ բուժքույրերի հիվանդանոց կլինիկան յուրաքանչյուր բաժանմունք ունի ավակ բուժքույր, բոլորի հետ միասին համախմբված աշխատել ենք կորոնավիրուսի դեմ, պայքարի դեմ ենք աշխատել։ Ամեն բան այսքան լավ չէր կազմակերպվի, եթե չլինեին տնօրենի ու մասնագիտական անձնակազմի ճիշտ ցուցումները, ընդգծում է գլխավոր բուժքույրը։ Եվ այդ լավ պայմաններում ուզում ես, որ լավ աշխատես անթերի։ Նոր ու ժամանակակից պայմաններով բացվող վնասվածքաբանության բաժանմունքն ունի 5 հիվանդասենյակ կատարյալ հարմարավետությամբ։ Յուրաքանչյուր հիվանդասենյակում կա 1 բազմաֆունկցիոնալ էլեկտրական մահճակալ եւ 1 մեխանիկական մահճակալ, չհաշված մնացած բոլոր կենցաղային եւ բժշկական պարագաներն ու սարքավորումները եւ ներառյալ սանհանգույցները։ Եթե դուք նկատեցիք եւս անգամ դրան չափը մուտքի նախատեսված էր այնպես, որ ժամանակակից ստանդարտներով եւ արտակարգ իրավիճակներում եւ առհասարակ ռացիոնին քիչ քաշքշելու համար միանգամից մահճակալը, ոչ թե պատգարակը, այլ մահճակալը մտնի եւ դուրս գա հիվանդասենյակ։ Իսկ վիրահատարաններն ու վիրակապարանները նոր սարքավորումներով համալրելը մշտական գործընթաց է։ Վիրաբուժական նոր կլինիկայի ստեղծման ճանապարհին մենք նաև վիրահատարաններն ենք հիմնանորոգելու։ Ներկայումս մեզ է միացել վիրաբուժների փորձառու լուրջ թիմ, մոտավորապես 6 բժշկից բաղկացած, որում կան ընդհանուր վիրաբուժներ, անոթային վիրաբուժներ, ուրոլոգ, եւ այս կոնտեքստում իրենց հետ մեծ տեսլական ունենք, մասնավորապես լապարոսկոպիկ վիրաբուժության զարգացման ուղղությամբ։ Վերջերս ուրախալի լուր, որ մենք ստացանք օնկովիրաբուժության լիցենզիա, թույլտվություն նման գործունեության, այսինքն մեծ զարգ ենք տալու վիրաբուժությանը։ Բացի այդ, ստացանք նաև մաշկաբանի, վեներաբանի, սեքսոպաթոլոգի, հոգեթերապևտի եւ ռևմատոլոգի կաբինետների լիցենզիաներ, ուստի այս ամբուլատոր բացերը, այս ուղղությունները, որոնք ունենք, եւս շուտով արդեն կարդիականացվեն հիմնանորոգված նոր կաբինետներում։ Վնասվածքաբանության բաժանմունքի վարիչն այստեղ աշխատում է 2004 թվականից, թեև անկախ ամեն ինչից միշտ բարեխղճորեն կատարել է իր մասնագիտական պարտքը, բայց խոստովանում է, որ այսօրվան երկար է սպասել։ Նոր բաժանմունքի բացումը, վերանորոգված բաժանմունքի բացումը, իհարկե դա եղել է բոլոր 16 տարիների երկարատև, չեմ ամաչի նույնիսկ ասեմ, երազանքը, որովհետև ճիշտ ասած բավականին տխուր պայմաններում ենք աշխատել։ Ասում է, եթե նախկինում սոցիալ-տնտեսական վիճակով պայմանավորված մարդիկ ուշադրություն են դարձրել վճարի չափին, ապա հիմա առաջնահերթություններն այլ են։ Այսօր բարեբախտաբար անցել են այդ տխուր տարիները, ու այսօր մարդը, այսօր պացիենտը ինքը նախ ու առաջ պահանջում է կոմֆորտ, հարմարավետություն, լավ պայմաններ եւ այլն։ Եվ այդ հարցում իհարկե մենք առ այսօր լուրջ թերացումներ ենք ունեցել։
Վերանորոգված բաժանմունքի բացմանը ներկային նաև գործընկերները։ Նոր Կմարաշ բժշկական կենտրոնի տնօրեն Միքայել Ադամյանը կարևորում է նոր և որ ամենակարևորն է որակյալ բուժօգնություն տրամադրող հիվանդանոցների առկայությունը։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում նմանատիպ կլինիկաներ զարգացում են ապրում և զարգացում են ապրում ոչ միայն մասնագիտական, այլ նաև ընդհանուր փոփոխություններ իրականացում բաժանմունքներում։ Քանաքեր Զեթուն Բժշկական Կենտրոնում եղել եմ որպես պացիենտ 12 թվականին, ասեմ, որ այն ժամանակ բավականին խնդիրներ կար հիվանդանոցում, ու նորից մուտք գործելով կլինիկա տեսնում եմ ահռելի փոփոխություններ, ինչը ինձ շատ ուրախացնում է որպես բժիշկ, որպես կոլեգա, որպես բժիշկ։ Այն, որ կլինիկան օրից-օր ավելի բարձր ռեյտինգ է ձեռք բերում, դա ահռելի իրենց աշխատանքի արդյունքն է։ Արմետ բժշկական կենտրոնի տնօրենն անկեղծորեն ուրախ է Քանաքեր Զեթուն բժշկական կենտրոնի յուրաքանչյուր նոր ձեռքբերումով, քանի որ երկու բժշկական կենտրոնների միջև կան գործընկերային հարաբերություններ, ամրագրված աշխատանքային փոխհարաբերությունները համակարգող հուշագրով։ Այն հիվանդները, որոնք որ մեզ մոտ հետազոտվում են և ունեն ստացիոնար բուժման կարիք, որը դեռ մեզ մոտ առկա չէ, ստացիոնար բուժման կարիք ունեցող հիվանդները տեղափոխվում են Քանաքեր Զեթուն Բժշկական Կենտրոն, հետագա իրանց ստացիոնար բուժումը, վիրահատությունը և հետվիրահատական բուժումը անցկացնելու նպատակով։ Ունենալով նման բաժանմունք և նման գեղեցիկ բժշկական սպասարկում, բժշկական կենտրոնը ինքը արդեն իսկ մրցակից է դառնում բավականին լավ վերանորոգված բժշկական կենտրոնների հետ։ Բուժկենտրոնը պրոֆեսիոնալներով համալրելն առաջնահերթ է, բայց միաժամանակ անտեսված չեն նաև երիտասարդ մասնագետները։ Փոխտնօրեն Կարեն Նակոպյանն ասում է, որ այն խոչընդոտները, որոնց իրենք ժամանակին հանդիպել են, այսօր իրենք իրենցից կախված ամեն բան արել են, որ չլինեն։ Խոստումնալից ապագա ունեցող երիտասարդները կարող են և պետք է աշխատեն տարիների վաստակ ու փորձառություն ունեցողների կողքին։ Դրանց ավելի մեծ պատիվ, երբ որ քո ուսուցիչը ուզում է այն տարածքում աշխատել, որտեղ դու ղեկավարում ես, չգիտեմ ինչը կարելի գտնել ասել։ Մի կողմից ուզում ենք երիտասարդներին էներգիայով լեցուն, այսպես բարձ լավագույն իմաստով փառամոլությունը դեռ իրանց մեջ որ կա, այդ մաքսիմալիզմով պահպանենք մեր կողքին, և մյուս կողմից տարեցները, ովքեր ունեն մեծ փորձը, հմուտ են, կարողանանք իրանց մեջ կամուրջ լինել, որ մեկը մյուսին փոխանցեն և ճիշտ ծերնդափոխություն լինի։ Բժշկական կենտրոնը խրախուսում է նաև բժշկների շարունակական կրթությունը, վերապատրաստվելու դեպքում անգամ իր վրա վերցնում որոշակի ծախսեր։ Ինչքան էլ տարօրինակ է, երբ որ դրա մասին խոսեցինք, որ գիտեք, եթե մարդիկ կան, որ ուզում են նեղ մասնագիտություններ, նոր մասնագիտական ուղղություններ ձեռք բերել, ավելի հմտանալ, արձագանքը եղավ մեր Ռաֆայել Գրիգորիչի կողմից, երի ամենատարից աշխատակիցներից մեկն է, մեր ռեանիմատոլոգի մասին է խոսքը, հիմա այժմ նա ուրեմն արդինատուրա է անցնում թունաբանության և ապագայում չի բացառվում, որ թունաբանության հնարավորություն էլ ունենանք մեր հիվանդանոցում, ինչի, որովհետև դա նախ երկրի համար, մեր պետության համար շատ կարևոր տարածք է, որը բաց ենք համարում, ընդամենը 1-2 տեղ կա, որտեղ թունաբանության դեպքերը կարելի է տանել, հատկապես այս վերջի ալկոհոլային թունավորումները շատ բան բացահայտեցին, որ մենք ինչ-որ մի տեղ մերկ ենք, մյուս կողմից մենք պատերազմական իրավիճակում ենք, և դա ապագայում դրա կարիքը լինելու է, հա։ Մենք իր արդինատուրան ամատեղ որոշ մասը, ինքը որոշ մասը մենք հիվանդանոցի կողմից վճարում արեցինք, որպեսի ապագան այդ մասնագիտության ուղղության մեջ ունենանք մասնագիտը։ Նպատակ ենք դրել այս հիվանդանոցը զարգացնել, բացի իր ուղղակի իմաստով զարգացնել, նաև ցույց տալ մեր պոտենցիալը, որտեղ մենք էլ դեռ երիտասարդներ ենք և ունենք լիքը բան ապացուցելու, անելու նաև մեր երկրի համար, առողջապահության ոլորտի համար։ Միշտ կողմնակից եմ եղել հանգամանքին, որ ավելի լավ է լինել օրինակ, քան մատնացույց անել մարդկանց սխալները։ 30 տարի բուժկենտրոնում աշխատող Ծովա Մարտիրոսյանը որպես բժիշկ և կազմակերպիչ տեսել է և անձամբ է զգացել լավ ու վատ օրերի բերկրանքն ու դառնությունը։ 2013 թվականից, երբ բժշկական կենտրոնը հանձնվել է հավատարմագրային կառավարման Medical Invest կազմակերպությանը, տեղ են ունեցել նկատելի փոփոխություններ, սկսվել է կապիտալ շինարարություն, ձեռք են բերվել բժշկական սարքավորումներ, պարագաներ, ինչպես նաև արդիականացվել և համալրվել են մի շարք ծառայություններ։ Տեսնելով նպատակադրված ծրագրերի հետևողական իրագործումը, Ծովա Մարտիրոսյանը ոգևորվում է և ողջունում այն հանգամանքը, որ գործող երիտասարդ ղեկավար կազմը ի վիճակի է հարգել, լսել, սովորել և ինչու՞ չէ սովորեցնել ավագ սերնդին։ Կարելի է այս հիվանդանոցը դարձնել երևի թե քաղաքի լավագույն հիվանդանոցներից մեկը։
Ես հավատում եմ դրան, մեծ հավատում եմ։ Հավակնոտ ծրագրերը դառնում են իրատեսական, երբ բոլորը գործում են միասին եւ միայն այս դեպքում է, որ հնարավոր է հասնել ավելին։ Ինչպիսին եմ ես եղել նախկինում, ինչպիսին հիմա եւ ինչպիսին եմ լինելու ապագայում։ Միմիայն ինքն իր հետ համեմատվելու սկզբունքով է առաջ շարժվում Քանաքեռ Զեյթուն բժշկական կենտրոնը, առաջիկայում խոստանալով շահագործման հանձնել եւս երկու նոր բաժանմունք։